Դեպքը տեղի էր ունեցել Քանաքերհեքի տարածքում գտնվող այս առանձնատանը։ Բազմամարդ բակ մտնելուն պես ընդհանուր աղմուկի մեջ լսելի էին հատկապես ընտանի այս թռչունների ձայները։ Հետախուզվող տղամարդու թռչուններն են, այն նույն տղամարդու, որը պատանդ էր վերցրել երեքամյա սեփական որդուն։ Երեխայի մայրը, սակայն, ոչ թե այս փաստից էր զարմացած, այլ լրագրողների հարցից։ Հա, ինքն է։ Այս փուչը պատանդ վերցրել։ Չէ, իրան չեն վերցրել։ Ում են պատանդ վերցրել, բա ձեր մեծ երեխային։ Ամուսնուս։ Չէ, ամուսինը ում է պատանդ վերցրել։ Ոչ ոքին։ Բա ինչ հատեղի ունեցել ձեր տանը։ Ո՞վ ասել է պատանդը վերցրել։ Դե դուք պատմեք, ինչ ա եղել։ Չէ, բայց ո՞վ ասել է պատանդը եղել։ Մամուլում այդպես հրապարակում կար, որ երեխայի պատանդ է վերցրել։ Իրականությունը ինչ է։ Չէ, չէ։ Տեսախցիկներից խուսափող կինն այդպես էլ հստակ չխոսեց սեփական երեխայի վախերից։ Քիչ անց մեզ հաջողվեց լսել երեխայի տատիկին։ Պարզվում է, հետախուզվողին նախորդ տարվա սեպտեմբերին էլ են փնտրել, ըստ կնոջ առանց հիմնավոր պատճառի։ Փաստ է, որ երեքամյա փոքրիկն այդ օրվանից մինչ օրս առավել վախվորած ու զգայուն է դարձել։ Տատիկն էլ այս պարագայում ոչ թե որդուն, այլ իրավապահ մարմիններին է մեղադրում։ Երեխեն լեզուն փաթանգ է, չի խոսում, 3 տարեկան երեխեն չի խոսում, որ ոստիկանացնում գլխակով կամ ցանկացած մարդ գլխակով ասեն զողում է, ես օններս եմ մտում գլխարկս անում եմ։ Տանտիկին է նշեց, որ այս առանձնատան մի կողմում ինքն ու ամուսինն են ապրում, մյուս կողմում հետախուզվող որդին, հարսի ու երեքամյա մինուճար որդու հետ։ Առավոտյան իրավապահները շրջափակել են տան տարածքը, սկեսուրը պնդում է, որ կրակոցներ չեն հնչել, ոստիկաններն են կոտրել դրան ապակին ու ներս մտել, հարսը սակայն այլ բան է ներկայացնում։ Իրանք են ներխուզել են, կրակել են, դրա արդյունքում էլ մենք էլ ենք կրակել։ Վաղուց էլ հետախուզման մեջ ա։ Ես չէ։ Ձեր ամուսինը։ Իմ ամուսինը հետախուզման մեջ չի եղել, չեմ կարելի ասել։ Գուցե պատմությունը ողբերգական ավարտ ունենար, եթե ոստիկանապետի ու 40-ամյա պատանդարու տղամարդու միջև երկխոսությունը ձախողվեր։ Տղամարդու մայրը նախ բացառում էր, որ իրավապահները տանից զենք կամ վտանգավոր այլ իրեր կգտնեն, բայց գտան։ Գտնված զենքն էլ ըստ հետախուզվողի մոր անպիտան իր է։ Հա, էտի ես բացածեցի իրանց, ես չեմ կարելի ասեմ։ Բացածեցի, ինչ որ գցել են աղբանոցից, հետո վերել են, գրություն են գրել, նամակ են գրել, որ հանձնեն վերև։ Ախինուն դատապարտված եղել է, որ։ Ոչ։ Մայրը պատմեց նաև, որ որդին 3 է Արցախից վերադարձել վերջին շրջանում, հաճախ էր այնտեղ լինում, թե ինչու էր տղան հետախուզման մեջ, մոր կասկածները տարբեր են։ Ես կասկածում եմ, չարամիտ մարդիկ կան, նախանց մարդիկ կան։ Հետո արդեն մայրը կասկածելին իր տեսանկյունից մատնանշում է որպես հիմնավոր փաստ։ Գիտեմ, որ ինչ որ մեկի պատվերով իմ տղանը մեծ խնդիր ունի։ Պաշտոնյա աշխատողի հետ։ Լսեցինք նաև հարևաններին, նրանք կատարվածի մասին լսել ու զարմացած էին, իսկ ընդհանուր առմամբ հարևանությամբ ապրող ընտանիքի հետ ասում են, որ շփումներ չունեն։ Չէ, ես ընդհանրապես հավատացեք, ես ես վարոտի դուրը չեմ կացում, դուրս չեմ գալիս։ Իրանք ոչ կապ ունեն, ոչ տեսել են, ոչ լսել են, չեն ճանաչում։ Զարմանալի էր։ Այո, իհարկե զարմանալի էր։ Դեպքի վայրում փորձագետներն ու իրավապահները շարունակում էին աշխատել, խնդրեցին չխանգարել իրենց, իսկ պատանդարու տղամարդուն բերման էին ենթարկել քրեական օրենսգրքի 3 հոդվացի հատկանիշներով նախատեսված հանցանքներ կատարելու մեղադրանքով։ Տիգրան Հովակիմյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։